Open Caucasus Media միջազգային լրատվամիջոցը իր հրապարակումով պատռել է Հայաստանի իշխանությունների անամոթ դեմքը, որոնք իրենց կեղտոտ բառապաշարով հերքում էին այս ընթացքում իմ հրապարակումները, ասելով, թե Արմատյան Ադրբեջանը կազմակերպությունն ընդամենը հգ է, կապ չունի այդ երկրի իշխանության հետ, որ բանի տեղ դնել պետք չի այդ կազմակերպությունը, ու որ իբր իրենք խաղաղություն են հաստատել, նշել է քաղաքական գործիչը 5 ուղղություններով բացահայտել, թե ինչպես են իշխանությունները մոլորեցնում հանրությանը։ Նա շեշտել է, որ Արմատյան Ադրբեջան տխրահռչակ կազմակերպությունը ՀՀ-ն զավթելու կոնկրետ ռազմավարություն ունի, որ այդ կերպ իրականացվում է մեր երկիրն օկուպացնելու ծրագիրը։ Սա հարյուրհազարավոր ադրբեջանական քաղաքացիներով Հայաստանը բնակեցնելով մեր երկիրն օկուպացնելու ծրագիր է, նրանք հատուկ են ստեղծել ՀԿ, իբր հումանիզացրել են, բայց նրանք սրանով նպատակ ունեն փոխել մեր երկրի ժողովրդագրական կազմը։ Քչացնել ու վերացնել հայերին բերել ադրբեջանցիներ, ամբողջությամբ դարձնել նրանցով բնակեցված։ Այստեղ շատ կարևոր է նա նկատի ունենալ, որ 2022 թվականի դեկտեմբերի 24-ին Ադրբեջանի նախագահը հատուկ շնորհանդեսի ժամանակ ազդարարեց, որ սկսում են մեծ վերադարձի հայեցակարգ, այսպես կոչված է Արմատյան Ադրբեջան։ Կազմակերպության ներքո շեշտեց Արման Թաթոյանը։ Ի դեպ, նա հիշեցրեց, որ Ադրբեջանի նախագահը խոսում է երկու պայմանի մասին՝ անվտանգ վերադարձ, արժանապատիվ վերադարձ։ Անվտանգությունն իրենք ասել են, որ պետք է լինեն միջազգային զինված առաքելություններ, տարածքում այդքան բնակավայրերի մոտ զինված մարդիկ են լինելու, որոնք պետք է իբր վերահսկեն այդ ադրբեջանցիների անվտանգությունը։ Արժանապատիվ վերադարձն էլ նշանակում է, որ այդ մարդիկ պետք է գան այստեղ լավ ապրեն, իրենց լավ զգան, ասենք գալու են, փողոցներից մեկում տեսնեն մեր հերոսներից մեկի նկարը, պետք է ասեն չեղավ, էս ոնց է, պետք է հանել։ Իշխանությունը հիմա այդ ուղղությամբ շատ էլ լավ աշխատանքներ է տանում, հետո գնալու են սան, մեկ էլ տեսնեն չեղավ, սանա լճի անունը ոնց է մնացել, պետք է փոխել, որովհետև այս արմատյան ադրբեջանցիները մնալու են վիրավորված, հետո գնալու են եռաբլուր, ասելու են, վախենում ենք դրանից ու պահանջելու են, որ դա կամ փակեն, կամ այնպես անեն, որ չտեսնեն։ Այսինքն ժողովուրդ ջան, այդ պայմանները նշանակում են, որ հայկականություն չպետք է լինի, նրանք ջնջում են մեր պատմական հիշողությունը, վերացնում են մեր ինքնությունը, հավելեց նա, ըստ նրա, իշխանությունների կողմից այս ամենի նկատմամբ ժողովրդի թմրեցումը մեկ նպատակ ունի, վերընտրություն։ Վատ նորություն ունեմ ՔՊԻ ղեկավարի համար։ Հայաստան զինված ադրբեջանցիներ են բերելու։ Արման Թաթոյան նախկին ՄԻՊ Միասնության թեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը ֆեյսբուքյան էջում տեսանյութ է հրապարակել, որում անդրադարձել է ՀԿ մեդիա լրատվամիջոցի հրապարակումներից մեկին։